ուրախ եմ, որ վերականգնվա Բարայաջով անցավ եւ միացել եմ արդեն թիմին։ Կարելի ասել, որ դեռ այն փուլում եմ, որ պետք է մարզավիճակ հավաքեմ, բայց ֆուտբոլիստը մարզավիճակ հավաքում է խաղերի միջոցով։ Պարապմունքների ժամանակ կարող եմ պահպանել ինչ-որ չափով մարզավիճակը, բայց որպեսզի հասնեմ իմ մարզավիճակի, լավագույն մարզավիճակին, պետք է խաղեր խաղամ։ Եվ դալ արդեն վաղվանից վեր սկսվում է Վիբեթ Հայաստանի առաջնությունը եւ կարծում շատ շուտ կարողանամ հավաքել մարզավիճակը։ Երկու ամիս չեմ խաղացել եւ չեմ համբերում, երբ պիտի վեր սկսի, որպեսզի մարզադաշտ մտնեմ։ Մրցաշրջանի սկզբին չտպավորեց Նոան, կարելի ասել նաեւ հիասթափեցրեց, բայց շատ կարևոր է, որ այս վերջին խաղերին կարողացանք վերագտնել խաղը եւ երկու հաղթանակ տարանք։ Եվ կարծում եմ պետք է շարունակական լինի։ Նախ շատ ուրախալի է, որ 10 թիմով է անցկացվում։ Թիմեր կան հիմնականում մրցակցությունը շատ մեծ է, որովհետեւ կարելի ասել, որ շատ իրար հավասար թիմեր կան եւ այնպես ընդգծված ինչ-որ ետնապահ թիմեր չկան։ Եվ նույն 6-րդ տեղի թիմը 2-րդ տեղի կամ առաջին տեղի հետ կարող է հավասար պայքար մղել, եւ դա շատ լավ է, նաեւ լավ է, որ կա լեգիոներների լիմիտ եւ պարտադիր 3 հայ ֆուտբոլիստ պետք է լինեն խաղադաշտում։ Դե սա առաջին փուլն է, այս աշնանային հատվածն է, պետք է շատ միավորներ վաստակենք, իսկ հետո արդեն գարնանային ընթացքում, գարնանային հատվածում արդեն կերևա, թե թիմը ինչ է իզորում, նաեւ կարծում կլինեն համալրումներ թիմում և դրանից հետո արդեն պարզ կլինի։ Ժամանակի ընթացքում ավելի կլավանա, պարապմունքների ժամանակ իրար հասկանում ենք, բայց կարևորը խաղերի ժամանակը, ինչպես որ մարզավիճակի դեպքում լինել համագործակցության դեպքում, պետք է խաղերի ժամանակ դա փորձարկենք, և ինչքան շատ խաղ խաղանք իրար հետ, ավելի շատ կլինի համագործակցությունը և ավելի շատ իրար կհասկանանք։ Պետք է մտնենք դաշտ մեծ նվիրումով, պետք է կատարենք մարզի ասած առաջադրանքները, արդեն վերլուծել ենք Սևանի խաղը և լավ ակնկալիքներ ունեմ, պետք է շարունակենք մեր հաղթարշավը։